Ես ներս եմ հրավիրում անվտանգության աշխատակիցներին։ Որ խորհրդարանի նիստերի դահլիճ միանգամից այսքան շատ անվտանգության աշխատակիցներ մտնեն, չտեսնված էր։ Հանգիստ։ Արդեն սկսվեց նրանից, երբ պատիվ ունեմ խմբակցության անդամ Աննա Մկրչյանը հայտարարեց, թե Արցախի ազգային ժողովի նախագահը Հայաստան Բերման է ենթարկվել, որ ասի. Իրենց Արցախի հարցերով մշտական հանձնաժողով պետք չէ։ Այս ամենաթողության իրավիճակը շարունակվելու է, որտեղ այդ ամենաթողության իրավիճակի հեղինակը Հայաստանը ու Արցախը ավիրած կապիտուլյանտ Նիկոլնա։ Անջատեք խոսափողը։ Պատգամավորը իշխանության արգելած բարաֆոնդից միանգամից երկու բառեր օգտագործել՝ կապիտուլյանտ ու Նիկոլ։ Ալեն Սիմոնյանը չկարողացավ ներել դա։ Որոշեց, որ Աննա Մկրչյանը պետք է հեռանա դահլիճից մինչև օրվա վերջ։ Լռություն դահլիճում։ Լռություն դահլիճում։ Նախ այդ մարդը ստորագրել է կապիտուլյացիա, հետևաբար դառնում է կապիտուլյան։ Ինչ վերաբերվում է անունով դիմելուն, այս մարդիկ իրենց արդեն երկրորդ քարոզարշավն է բացառապես կառուցում են Նիկոլ անվան շուրջ։ Այսինքն իրա Facebook-յան էջում գրած է քո Նիկոլ, չգիտեմ ում Նիկոլ, պաստառներում ինչեւ հիմա չեն հանել այդ նախընտրական էլի Նիկոլ, Նիկոլ, Նիկոլ։ Այսինքն ի՞նչն է այդտեղ խնդիրը, եթե իրանք իրանց հանդեպ անհարգանք ունեին այդ ժամանակ ուղակի ընտրողներին այն մոլորեսը, թե անկեղծ բան ասեմ, որ հա ժողով ջան, ոչ քոննա Նիկոլը, ոչ իմնա Նիկոլը, մենք էլ այդ հարցը փակենք ընդհանրապես։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանը վստահ է, Աննա Մկրչյանի դեմ Ալեն Սիմոնյանը չնախատեսված պատիժ է կիրառել։ Տեսեք, ԱԺ կանոնակարգ օրենքը ցանկացած արարքի համար, մեկ արարքի համար նախատեսում է պատասխանատվության տարբեր միջոցներ։ Սկսվում է այն նախազգուշացումից, հաջորդը խոսափողի անջատում։ Այսօր մենք ականատես եղանք, որ նույն արարքի համար միաժանակ երկու պատասխանատվության միջոց կիրառվեց. խոսափողի անջատում, այնուհետև դալիճից հեռացում։ Սա նորմալ չէ։ Կանոնակարգն ի՞նչ է։ Ալեն Սիմոնյանը մի քանի վարկյան պարզապես պնդում էր, թե իրեն ու իր թիմին տեղը չեն բերում։ Ասում եմ, տեղը չեք բերել, ուրեք եկել։ Կգնաք կդիմեք տարբեր տեղեր, էթիկայի հանձնաժողովներ, սահմանադրական դատարան։ Ինչ ուզում եք արեք։ Ես հասկանում եմ, պարոն Սիմոնյան, որ հավանաբար ձեր շեֆի կողմից ունեք շատ հստակ ցուցում, որպեսզի ազգային ժողովում որոշ արտահայտություններ չնչեցվեն։ Սաղաթելյանի խոսքով Նիկոլ Կապիտուլյանտը անձնական վիրավորանք չէ, քաղաքական գնահատական է, երկիրը կապիտուլյացիայի տարած փաստաթուղթը ստորագրողի։ Ընդդիմությունը չի պատրաստվում այդ մասին լռել։ Ի վերջո լեզվին տիրություն չանելու հարցում Սաղաթելյանի պնդմամբ իշխող թիմին հասնող չկա։ Այն որ ասում էր ընդդիմադիրներին կբռնեմ քշինը։ Երբ որ կոչեր եք անում, հիշեք ինչեր եք խոսում։ Դուք դեռ այդ մռմռոցից որ խոսում եք, շատ է մռմռալ։ Այս ամբիոնից շատ դիմակներ են բացահայտվելու։ Համակերպվեք այդ մտքի հետ։ Լրություն դալիճում։ Լրություն դալիճում։ Լրություն դալիճում։ Մինչև անվտանգության աշխատակիցներին կանչելը, Ալեն Սիմոնյանը հասցնում է նաև նախազգուշացում տալ Ագնես Ախամոյանին ու Արմեն Ռուստամյանին։ Կարամ, դավայով չի, կարամ։ Լրություն դալիճում։ Այսինքն, լրություն, նարեկ։ Նարեկ։ ԿՊԱ-ական Նարեկ Գրիգորյանն է կրակին յուղ լցնում։ Նրան է փորձում կարգի հրավիրել խորհրդարանի խոսնակը։ Մյատ Նարեկ, մյատ Նարեկին հանգստացրեք։ Հանգիստ։ Հրաչ։ Սիմոնյանը հրահանգում է նաև անջատել նիստի ուղիղ հեռարձակումը։ Հավանաբար հուսալով, որ ընդմիջումը կհանդարտեցնի կրքերը։ Բայց դա էլ չի օգնում։ Նիստը շարունակվում է փոխադարձ մեղադրանքներով։ Ես պայմանական այդ ձեռը մեկնում եմ ձեզ։ Ալեն Սիմոնյանն առաջարկում է գրանցված պատգամավորներին ելույթ չունենալ ու հանուն քաղաքացիների փակել թեման։ Լսելով վերջի 2-3 ելույթներ, ես համարում եմ, որ մենք կարող ենք եւ պետք է աշխատենք միասին։ Ընդդիմադիրները պնդում են, որ իրենց նպատակը ամենևին էլ կռիվը չէ, այլ աշխատանքը։ Պատգամավորները համաձայնում են պատահածը մոռանալ ու ամեն ինչ սկսվում է նորից։ Արփիսկեսյան, Հայլուր։